Հումորի լիգա և Կինստագրամ նախագծերից լսարանին հայտնի դերասան Նորայր Նիկոյանն ամուսնացել են, նաև ընտրյալը Լուսինեն պսակադրվել են օրեր առաջ Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Պսակադրությունից հետո զույգը խնջույք էր կազմակերպել Երևանյան ռեստորաններից մեկում, որին ներկա են եղել Արուստի Գրանյանը ամուսնու Հարութի հետ, Լիաննա Վանոյանը, Մկրտիչ Քեբաբյանը, Էմմա Մկրտչյանը և այլ։ Քանի որ զույգը սպասում է առաջնիկի, խնջույքի ժամանակ նրանք նաև պայթեցրել են անակնկալ փուչիկն ու պարզել երեխայի սեռը։ Զույգը տղա երեխայ է ունենալու։